Բարև ձեզ, ես Հովհաննեսն եմ Սահակյան, աշխատում եմ Տարտուի համալսարանի գենոմիկայի ինստիտուտում։ Այսօր կներկայացնեմ ձեզ մարդու գենետիկական ծագումնաբանությունը թեմայով զրույցս։ Ես ավարտել եմ Երևանի Պետական համալսարանի կենսաբանական ֆակուլտետը, այնտեղ սովորել եմ բակալավրիատը, մագիստրատուրան, այնուհետև և ընդունվել եմ ասպիրանտուրա։ Մագիստրատուրայից սկսած և ասպիրանտուրայի իմ գիտական աշխատանքները կատարել եմ կենսատեխնոլոգիայի ինստիտուտում, Նելի Հովհաննիսյանի լաբորատորիայում։ Այնուհետև պաշտպանել եմ ասպիրանտուրան և 2-3 տարի աշխատել եմ Վիոլա Արյան կենտրոնում որպես լաբորանտ։ Այնուհետև մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի պրոֆեսորներից Լևոն Եպիսկոպոսյանի ստեղծած կապերի շնորհիվ ես հրավերք եմ ստացել, այն ժամանակ կոչվում էր Estonian Biocenter-ից և այնտեղ սկսել եմ աշխատել որպես հետազոտող։ Այնուհետև Estonian Biocenter-ը միացավ մեկ այլ ինստիտուտի հետ և 2018 թվականից մտնում է Տարտուի համալսարանի կազմի մեջ։ Տարտու քաղաքը շատ գեղեցիկ քաղաք է, ահա այստեղ դուք տեսնում եք համայնապատկերը։ Այս մյուս նկարում տեսնում եք Տարտուի գլխավոր հրապարակը։ Ահա այստեղ տեսնում եք Տարտուի համալսարանի գլխավոր մասնաշենքը, որտեղ գտնվում է Խաչատուր Աբովյանի կիսանդրին և մի ցուցանակ այն մասին, որ Խաչատուր Աբովյանը սովորել է Տարտուի համալսարանում 1830-ից մինչև 36 թվականը։ Տարտուի կենտրոնական մասում գտնվում է հայ և էստոնացի ժողովուրդների բարեկամության հուշարձանը, ահա այս հուշարձանի նկարը դուք տեսնում եք այստեղ և մեր համայնքի անդամներից որոշներին։ Գենոմիկայի ինստիտուտը կազմված է երկու մեծ բաժիններից, ես աշխատում եմ Estonian Biocenter-ում։ Estonian Biocenter բաժինում կան ժամանակակից մարդկանց պոպուլյացիոն գենետիկայի գիտական խումբ, կա հնագույն ԴՆԹ-ի գիտական խումբ, միտոքոնդրիալ ԴՆԹ-ի և Y քրոմոսոմի գիտական խումբ և բջջային սթրեսի գիտական խումբ։ Ահա այստեղ դուք կարող եք տեսնել մեր աշխատակիցների նկարները, իսկ ձախ կողմում դուք տեսնում եք աշխատանքային վիճակ, իմ աշխատանքային վիճակներից։ Մարդու գենոմը կազմված է ԴՆԹ-ից։ ԴՆԹ-ն գտնվում է խիստ պարուրված վիճակում բջջի կորիզի մեջ, այն, եթե մեզ հաջողվի հանել կորիզից և դասավորել մեկ շղթայով, կստացվի մոտ 2 մետր երկարությամբ ԴՆԹ-ի շղթա, սակայն բջջի մեջ նա գտնվում է գերպարուրված վիճակում 23 զույգ քրոմոսոմների ձևով։ ԴՆԹ-ի կազմում գտնվում են 23,2 միլիարդ զույգ նուկլեոտիդներ։ Այդ նուկլեոտիդները մոնոմերներն են, քիմիական նյութերից պոլիմերները դուք գիտեք, որ կազմված են մոնոմերներից, այսինքն միավորներից։ ԴՆԹ-ի համար այդ միավորներն են ադենինը, ցիտոզինը, գուանինը և թիմինը։ ԴՆԹ-ի յուրահատուկ հատվածը, որը պայմանավորում է ինֆորմացիա սպիտակուցի կամ ԴՆԹ-ի կազմի վերաբերյալ, կոչվում է գեն։ Մեր գենոմում կան մոտ 20,000 գեներ։ ԴՆԹ-ն, ես ասացի, որ կազմված է
միավորներից ադենինից, գուանինից, թիմինից և ցիտոզինից։ Այս նուկլեոտիդային հիմքերը կազմված են ֆոսֆատային խմբից, դեզօքսի ռիբոզ շաքարից և ադենինային, գուանինային կամ թիմինային կամ ցիտոզինային խմբից։ Ահա դուք այս ձախ կողմում տեսնում եք նրանց քիմիական բանաձևերը։ ԴՆԹ-ն այդ միավորները այնպես են միանում իրար, որ երկու շղթան ԴՆԹ-ի գտնվում է իրար դիմաց։ Քանի որ ԴՆԹ-ն ուղղություն ունեցող մոլեկուլ է և մեկ շղթան գտնվում է մեկ ուղղությամբ, իսկ դիմացի շղթան հաջորդ ուղղությամբ, և նրանք այնպես են դասավորվում իրար դիմաց, որ միշտ ցիտոզինի դիմաց կանգնում է գուանինը և հակառակը, իսկ թիմինի դիմաց միշտ կանգնում է ադենինը և հակառակը։ ԴՆԹ-ի ստացումը ես կասեի, որ շատ հեշտ գործընթաց է։ Նախ պետք է ազատվել արյան կարմիր բջիջներից, եթե ԴՆԹ-ն ուզում ենք ստանալ արյունից։ ԴՆԹ կարելի է ստանալ օրգանիզմի բոլոր մասերից, բայց գիտական հետազոտությունների համար մեծ քանակությամբ ԴՆԹ ստանում են արյունից, թքից և բերանի խոռոչիկ սուկից։ Երբ որ մենք ազատվում ենք արյան կարմիր բջիջներից, այնտեղ մնում են կորիզավոր սպիտակ բջիջները։ Ինչու ենք ազատվում կարմիր բջիջներից, քանի որ կարմիր բջիջներում նախ չկա կորիզ և չկա ԴՆԹ, բացի այդ հեմոգլոբինի կազմում գտնվող հեմը կարող է մեզ խանգարել մեր հետագա հետազոտությունների համար։ Այս անջատման գործընթացում մեզ շատ է օգնում ցենտրիֆուգ կոչված սարքը։ Ձախ ներքևի անկյունում դուք տեսնում եք ցենտրիֆուգը, դա մի ռոտոր է, որը պտտվում է շատ մեծ արագությամբ, այնտեղ կարելի է դնել փորձանոթները։ Այդ փորձանոթներով, երբ որ պտտում ենք լուծույթը, սպիտակ բջիջները նստում են հատակին ու մի քանի անգամ կարող ենք լվանալ, այնպես որ ազատվենք մեր կարմիր բջիջներից։ Այնուհետև սպիտակ բջիջները պետք է ջարդել, պետք է պատռել նրա թաղանթը։ Այդ մենք անում ենք այսպես կոչված լիզիսային բուֆերով։ Այդ լիզիսային բուֆերը ջարդում է և բջջի արտաքին թաղանթը, և կորիզաթաղանթը, և բջջի ամբողջ պարունակությունը դուրս է գալիս լուծույթի մեջ։ Մենք հիմա պետք է ազատվենք սպիտակուցներից, ճարպերից և այլ ոչ ԴՆԹ պարունակող նյութերից։ Դա հնարավոր է անել երկու ձևով։ Նախ պետք է մշակել պրոտեինազ K կոչվող սպիտակուցով, որը հատուկ սպիտակուց է, որը կտրատում է ուրիշ սպիտակուցների մոլեկուլները։ Այնուհետև օգտագործվում է մի դեպքում բևեռային ինչ-որ մոլեկուլ, որը դրական է լիցքավորված, և քանի որ ԴՆԹ-ն լիցքավորված է բացասական լիցքով, շնորհիվ ֆոսֆատային խմբերի, նա ձգվում է դեպի դրական լիցքավորված մոլեկուլները, և բոլոր այն նյութերը, որոնք չեն ձգվում դեպի դրական լիցքերը, մաքրվում գնում են։ Մյուս ձևը ԴՆԹ-ի հավաքման շատ ավելի հետաքրքիր է և կարելի է տեսնել, դա երբ որ այդ սպիտակուցները մաքրվում են խիտ աղով, կերակրի աղով, երբ որ լցնում ենք նրա վրա խիտ կերակրի աղի լուծույթ, սպիտակուցները դենատուրացվում են և արագ ցենտրիֆուգելով նրանք նստում են հատակին։ Եվ այդ սուպերնատանտը, այսինքն վերևի հեղուկը, մենք դատարկում ենք սպիրտի մեջ 96%-անոց մեր իմացած
դեղատնային սպիրտի։ Ու տեսնում ենք, թե ինչպես DNT-ն հավաքվում է իրար վրա։ Եվ այդ հավաքված DNT-ն մենք կարող ենք վերցնել եւ տեղադրել մի մաքուր փորձանոթի մեջ, այնուհետև լուծել TE բուֆերում։ TE բուֆերը հատուկ DNT-ի լավ պահպանման համար բուֆեր է, որի մեջ կա EDTA կոչվող նյութը, որը իր վրա է հավաքում բոլոր կալցիումային իոնները, կալցիումի իոնները։ Ինչի, որովհետև DNT քայքայող բոլոր սպիտակուցների համար կալցիումի իոնները խիստ անհրաժեշտ են։ DNT-ի ստացումից հետո մենք պետք է այն շատացնենք, քանի որ մեզ մեր ուզած հատվածը մեծ քանակով պետք է։ Եվ այդ շատացման համար ստեղծվել է մի շատ լավ ու կարևոր մեթոդ, որը շատ է օգտագործում կենսաբանական լաբորատորիաներում, այն կոչվում է պոլիմերազային շղթայական ռեակցիա, PCR կամ PCR։ Դա այսպես է կատարում, նախ մեզ պետք է մի սարքավորում, որը շատ արագ փոփոխում է ջերմաստիճանը։ Այդ ռեակցիոն խառնուրդը կազմված է մեր անջատած DNT-ի նմուշից, պրայմերներից, ազատ նուկլեոտիդներից, թակ պոլիմերազից, ռեակցիոն բուֆերից եւ մենք այդ բոլորը լցնում ենք PCR հատուկ փորձանոթների մեջ։ Ինչ են պրայմերները։ Պրայմերները քիմիական ձևով սինթեզված կարճ մեկ շղթայանոց DNT-ի հատվածներ են, որոնք մենք նախապես որոշել ենք, թե ինչ հաջորդականությամբ սինթեզենք, որպեսզի նա գնա եւ կպնի մեր ուզած մասին, DNT-ի, մեր գենոմի, մեր ուզած հատվածին գնա կպնի։ Այսպիսով, երբ որ թերմալ սայքլերում ջերմաստիճանը բարձրանում է 95 աստիճան, DNT-ի երկու շղթաները իրարից հեռանում են։ Այնուհետև ջերմաստիճանը իջեցվում է 55 աստիճան եւ պրայմերները գալիս են եւ նստում են իրենց յուրահատուկ վայրում։ Հետո բարձրացվում է ջերմաստիճանը 72 աստիճան Ցելսիուս, այս ջերմաստիճանում թակ պոլիմերազան ամենալավն է աշխատում, ամենաարագը եւ ամենաճիշտը։ Այս թակ պոլիմերազան բակտերիայի DNT պոլիմերազն է, որը այդ բակտերիան ապրում է տաք ջրում, գեյզերների մոտ գտնվող ջրերում, եւ նրա DNT պոլիմերազը արդեն հարմարված է տաք ջերմաստիճանում աշխատելու։ Երբ որ մենք բարձրացնում ենք ջերմաստիճանը 72 աստիճանի, տաք պոլիմերազը գալիս նստում է պրայմերի ծայրին եւ լուծույթից վերցնում է անհրաժեշտ ազատ նուկլեոտիդները եւ միացնում դիմացի շղթայի դիմաց, այնպես որ ադենինի դիմաց կանգնի թիմինը, թիմինի դիմաց ադենինը, գուանինի դիմաց ցիտոզինը, ցիտոզինի դիմաց գուանինը։ Սա կոչվում է DNT-ի կոմպլեմենտարության սկզբունք։ Այսպիսով մենք այս գործընթացը մի քանի անգամ կրկնում ենք։ Առաջի ցիկլից հետո ստանում ենք 2 պատճեն, երկրորդ ցիկլից հետո 4, երրորդից հետո 8 եւ չորրորդից հետո 16։ Այսպես մենք 30 ցիկլից հետո ունենում ենք DNT-ի մեր ուզած հատվածի մոտավորապես 19 աստիճան պատճեն։ Նուկլեոտիդների հաջորդականության վերծանման համար մի քանի մեթոդներ կան, բայց գլխավորը սեկվենավորումն է եւ գենոտիպավորումը։ Սեկվենավորումը դա
Սկզբից մինչև վերջ տվյալ հատվածի նուկլեոտիդների հաջորդականության վերծանումն է։ Այն հատվածը, որը մենք PCR ռեակցիայով շատացրեցինք, այդ հատվածը վերցնում ենք եւ ավելացնում ենք եւս էլի տաք պոլիմերազա, պրայմեր, միայն մեկը պրայմերներից, որպեսզի սինթեզվի միայն մեկ շղթան։ Դա մենք կարող ենք ընտրել կամ forward primer-ը կամ reverse primer-ը։ Մենք ենթադրենք լցնում ենք forward primer-ը, այնուհետև լցնում ենք ազատ նուկլեոտիդներ, բայց եւ լցնում ենք այնպիսի նուկլեոտիդներ, որի վրա կպած է ինչ-որ գունանյութ։ Եվ պատահականության սկզբունքով ամեն ցիկլում որոշակի հատվածներ կպնում են որոշակի հատվածների ծայրին կպնում է այդ գունավորված նուկլեոտիդը։ Եվ քանի որ գունավորված նուկլեոտիդից հետո այլևս ԴՆԹ պոլիմերազը, այսինքն տաք պոլիմերազը չի կարող որևէ նուկլեոտիդ կպցնել, այդ հատվածը այդ երկարությամբ էլ հենց մնում է։ Այնպես, օրինակ այս օրինակում մենք տեսնում ենք, որ մեկ նուկլեոտիդ պարունակող հատվածը հենց թիմին է, երկու նուկլեոտիդ պարունակող հատվածը ավարտվում է թիմինով, երեք նուկլեոտիդ պարունակող հատվածը ավարտվում է գուանինով եւ այսպես շարունակ։ Մենք սրանից հետո պետք է բաժանենք ԴՆԹ-ի այս հատվածները ըստ իրենց երկարության։ Դրա համար մեզ օգնում է հատուկ շատ երկար խողովակներ, շատ բարակ ու շատ երկար խողովակներ, որի մեջ գել է լցված։ Այդ գելը կիսածակոտկեն է եւ ԴՆԹ-ն նրա մեջ էլեկտրական դաշտի ազդեցությամբ կարող է շարժվել։ Քանի որ ԴՆԹ-ն հիշում եք երևի, որ ես ասացի, որ բացասական է լիցքավորված, նա ձգտում է դեպի դրական էլեկտրոդը։ Եվ գելի մեջ ըստ երկարության դասավորվում է։ Այնուհետև խողովակի ծայրից սկսում է դուրս գալ։ Այդ դուրս գալու պահին մենք սկսում ենք գրանցել։ Այդ գրանցելը մենք գրանցում ենք, թե ինչ գույն դուրս եկավ հենց այդ պահին։ Եվ հերթով գույները գալով մենք իմանում ենք, թե ինչ նուկլեոտիդն է առաջինը դուրս գալիս, հետո երկրորդը, հետո երրորդը, հետո չորրորդը, այսինքն առաջի դիրքում որն էր, երկրորդ դիրքում որն էր, երրորդ դիրքում որն էր եւ այսպես շարունակ։ Հաջորդ մեթոդը կոչվում է գենոտիպավորում։ Այս մեթոդը այն դեպքում է կիրառվում, եթե մենք կոնկրետ գիտենք, որ կոնկրետ ինչ-որ մի կետում մարդկանց կեսի մոտ պարունակվում է մի նուկլեոտիդ, ենթադրենք ադենին, իսկ մյուսի մոտ ուրիշ նուկլեոտիդ, ենթադրենք գուանին։ Եվ մենք չիպերի վրա նստացնում ենք այդ հատվածների կոմպլեմենտար հատվածները եւ լցնելով մարդու նմուշը այդ չիպի վրա, այնուհետև այնպեսի գործընթացներ ենք անում, որ գունավորվի, ու եթե այնտեղ կպել է, այսպես ասած, մի նուկլեոտիդ, գունավորում ենք մեկ գույնով։ Եթե կպել է մեկ այլ նուկլեոտիդ, այսինքն այդ մարդը ուրիշ նուկլեոտիդ է այդտեղ պարունակում, ապա գունավորվում է ուրիշ գույնով։ Այս դեպքում տեսնում ենք, որ երկու տարբեր նուկլեոտիդները գունավորվում են համապատասխանաբար դեղին կամ կապույտ գույներով։ Եվ այսպիսով մենք իմանում ենք, թե կոնկրետ այդ դիրքում այդ մարդու մոտ ինչ նուկլեոտիդ է։ Այս չիպերը այնքան լավն են, որ մենք կարող ենք մի շատ փոքր չիպի վրա տեղադրել մոտ 2.5 միլիոն, նույնիսկ մինչև 5 միլիոն այդպիսի տարբեր կետային նուկլեոտիդների իմանալու համար զույգերը։ Մարդու գենոմի վերծանումը
շատ կարևոր իրադարձության էր կենսաբանության զարգացման համար։ Այդ գենոմը, առաջի գենոմը հրապարակվել է 2001 թվականին երկու կարևոր հոդվածների ձևով, մեկը շատ հայտնի Nature ամսագրում, իսկ մյուսը ոչ պակաս հայտնի Science ամսագրում։ Նուկլեոտիդային հաջորդականությունները պետք է իրար հետ համեմատել, որպեսզի տարբերությունները տեսնել։ Դրա համար ստեղծվել է մի այսպես կոչված հղումային հաջորդականություն, the reference sequence, որի հետ բոլորը համեմատում են իրենց նոր սեկվենավորած DNT-ի հատվածները։ Այդ the reference sequence-ի հիմքում գտնվում է 2001 թվականին հրապարակված գենոմը։ Սակայն նա իհարկե ժամանակ առ ժամանակ նորացվում է, որովհետև գիտությունը զարգանում է եւ նոր ճշգրտումներ են տեղի ունենում գենոմի կազմում։ Այժմ օգտագործում են հիմնականում GRCH37 կամ որը նույնն է HG19, HG19 reference-ը, սակայն կա նաև 38-րդ վերսիան եւ գիտնականներից որոշները օգտագործում են նաև 38-րդը եւ որոշ ժամանակից բոլորը կգնան դեպի 38-ին։ Ահա դուք կարող եք այդ հղումային հաջորդականությանը ծանոթանալ, նայել, տեսնել այս UCSC Genome Browser-ում, վեբսայթում կամ Ensemble վեբսայթում։ Ինչպես ասեցի, կան տարբերություններ DNT-ի կազմում։ Մարդիկ DNT-ի մի հսկա զանգվածում 99%-ում իրար նման են, դա նույն DNT-ն է, բայց այն 1%-ից ցածր քանակի DNT-ի հատվածներում կան տարբերություններ։ Գենետիկական տարբերությունները, այսինքն այդ բազմազանությունը բաժանվում է 3 տարբեր տեսակների։ Ամենատարածվածը ու ամենաշատը մեկ նուկլեոտիդային փոփոխություններն են, կետային փոփոխությունները։ Երբ որ կոնկրետ մի կետում այս օրինակի վրա, օրինակ, մի մարդու մոտ AT զույգն է, իսկ մյուս մարդու մոտ GC զույգը։ Հաջորդ ավելի պակաս տարածված փոփոխությունները ինդելներ են կոչվում։ Ինդելը գալիս է insertion եւ deletion բառերի հապավումից։ Insertion-ը այն դեպքն է, երբ որ DNT-ի որևէ հատվածում մտնում է ինչ-որ նուկլեոտիդային զույգ։ Deletion-ը դրա հակառակը, երբ որ նուկլեոտիդային զույգը դուրս է գալիս։ Փոքր քանակի insertion-ները եւ deletion-ները կոչվում են ինդելներ, այսինքն կարճ, 1-ից 1, 2, 3, 4, 5։ Երրորդ տեսակը, որը ել ավելի պակաս է հանդիպում, կառուցվածքային փոփոխություններն են, երբ որ փոփոխությունները տեղի են ունենում DNT-ի մեծ հատվածների վրա։ Կարող են տեղի ունենալ ինվերսիաներ, երբ որ DNT-ի մի կտորը 180 աստիճանով փոխվում է։ Կարող են տեղի ունենալ տրանսլոկացիաներ, երբ որ մի քրոմոսոմից DNT-ի հատվածը տեղափոխվում է մեկ այլ քրոմոսոմի վրա։ Կարող են տեղի ունենալ շատ մեծ դելեցիաներ, դուք արդեն գիտեք դա ինչ է, կարող են տեղի ունենալ շատ մեծ ինսերսիաներ, դա էլ գիտեք ինչ է, եւ կարող են տեղի ունենալ դուպլիկացիաներ, կրկնապատկումներ, երբ որ մի հատվածը կրկնապատկվում է, կոպիա է լինում, այսպես ասած։ Մարդկանց տարբերությունների մասին ամենամեծ հրապարակումը դեռևս preprint-ի ձևով, դեռևս չի հրապարակվել ոչ մի գիտական ամսագրում, բայց գտնվում է bioRxiv preprint-ում, հրապարակում է, որ
նրանք գտել են 111 միլիոն կետային փոփոխություն, 14 միլիոն ինդելներ և 170,000 կառուցվածքային փոփոխություններ, ուսումնասիրելով 26 պոպուլյացիաների 3202 մարդկանց մոտ։ Այդ պոպուլյացիա կոչվում է մարդկանց տարբեր խմբերը։ Նրանք հավաքել են մարդկանց տարբեր խմբեր աշխարհի տարբեր ծայրերից և համեմատել են միմյանց հետ։ Շատ կարևոր է, որ այս շտեմարանը բաց է, ցանկացած մարդ կարող է գնալ և աշխատել այդ DNT-ի տվյալների հետ։ Ընդհանրապես մարդու էվոլյուցիոն գենետիկայի հիմքերը գալիս են ոչ գենետիկայից։ Դեռևս կոչվում էին դասական մարկերներ, դրանք սպիտակուցներն են, և այստեղ դուք տեսնում եք իտալացի հայտնի գիտնական Լուկա Լուիջի Կավալիսֆորսային, որը համարվում է մարդու պոպուլյացիոն գենետիկայի հիմնադիրներից։ Նա հավաքելով տվյալներ տարբեր սպիտակուցների մասին, տարբեր արյան խմբերի մասին, համեմատեց մարդկանց տարբեր խմբերը միմյանց հետ և կառուցեց տոհմածառ։ Ահա այստեղ դուք տեսնում եք այդ տոհմածառը։ Բացի այդ, նա օգտագործեց Principal Component Analysis կոչվող մեթոդը, երբ որ այդ տարբերությունները ստատիստիկական այդ մեթոդով ուսումնասիրվում է, և այդ մեթոդը մեզ տալիս է, թե տվյալ տարբերությունների ամենամեծ տարբերությունների առաջին կոմպոնենտը, այնուհետև գալիս է տարբերությունների երկրորդ կոմպոնենտը, ավելի քիչ տարբերություններ են պայմանավորվում դրանով, այնուհետև երրորդը, չորրորդը և այսպես շարունակ։ Գնալով տարբերությունները ավելի փոքրանում են և նրա տաղանդը կայանում էր նրանում, որ նա կարողացավ մտաբերեց, որ կարելի է այս principal component առաջինը պատկերել քարտեզի վրա և դա մեզ կտա, թե ինչպես են այդ գենետիկական, դասական մարկերների տարբերությունները տարածված քարտեզի վրա։ Ահա այստեղ դուք տեսնում եք այդ նկարը։ 1974 թվականին հրապարակվեց նրա գիրքը The History and Geography of Human Genes, որը պոպուլյացիոն գենետիկայի մասնագետների շրջանակում անվանվում է նաև The Bible, Our Bible, այսինքն մեր Աստվածաշունչը։ Ընդհանրապես ինչ կարող ենք իմանալ ուսումնասիրելով մարդկանց խմբերի գենոմները։ Մարդկանց խումբը կոչվում է պոպուլյացիա։ Պոպուլյացիաները ունեն նման գենետիկական ծագում, հիմնականում ունեն նաև նման մշակութային բնութագրիչներ, այսինքն նույն լեզվով են խոսում, նույն հավատալիքներին են հավատում և այսպես շարունակ։ Ուսումնասիրելով մարդկանց պոպուլյացիոն գենետիկան, մենք կարող ենք ասել, թե մինչև նրանց բաժանվելը առանձին պոպուլյացիաների, ինչքան է եղել նախնական պոպուլյացիայի քանակը։ Կարող ենք ասել նաև, երբ են այդ երկու պոպուլյացիաները առանձնացել կամ երբ է ապրել երկու պոպուլյացիաների մարդկանց ամենամոտ ընդհանուր նախնի։ Կարող ենք նաև ասել, շատացել է արդյոք պոպուլյացիայի քանակը, մնացել է նույնը, թե քչացել է։ Եթե շատացել է, ապա ինչ արագությամբ է, երբ է սկսել այդ շատացումը և ինչ արագությամբ է, ինչ ուժգնությամբ է տեղի ունեցել շատացումը։ Կարող ենք ասել նաև, եղել է արդյոք միգրացիա այդ երկու պոպուլյացիաների բաժանումից հետո։ Եվ եթե եղել է, ապա ինչքան է եղել այդ միգրացիան։ Կառուցելով այս
պոպուլյացիաների դեմոգրաֆիկ պատմությունը, կարող ենք պատասխանել տարբեր հարցերի, կարող ենք ստուգել տարբեր հիպոթեզներ։ Պոպուլյացիոն գենետիկ ուսումնասիրությունների ժամանակ շատ կարևոր է հասկանալ մոլեկուլային ժամացույց հասկացությունը։ Ընդհանրապես ԴՆԹ-ի փոփոխությունները կատարվում են հաստատուն պարբերականությամբ, հաստատուն ինչ-որ ժամանակը մեկ։ Տվյալ նկարում մեկ փոփոխությունը ԴՆԹ-ի կատարվում է ամեն 1 միլիոն տարի մեկ։ Այսպիսով, եթե մենք ուզում ենք իմանալ, թե երբ է ապրել A և B թիթեռների ընդհանուր նախնին, համեմատում ենք նրանց ԴՆԹ-ն, տեսնում ենք, որ այդ ԴՆԹ-ները իրարից տարբերվում են 6 նուկլեոտիդային զույգերով, և քանի որ այդ երկուսն էլ նույն կետից գնացել են, այսինքն ապրել են նրանց նախնիները անցել են այդ ժամանակը երկուսն էլ, բաժանում ենք երկուսի և ստանում ենք, որ A և B թիթեռների ամենամոտ ընդհանուր նախնին ապրել է 3 միլիոն տարի առաջ, իսկ ABG թիթեռների ամենամոտ ընդհանուր նախնին ապրել է 10 միլիոն տարի առաջ։ Ընդհանրապես գենոմի փոփոխությունները շատ հազվադեպ իրադարձություններ են, իհարկե այսքան քիչ թվով չեն, ինչպես օրինակի վրա, այդուհանդերձ մարդու մոտ մեկ նուկլեոտիդային փոփոխությունները single nucleotide variants առաջանում են միջինում 10-8 փոփոխություն սերունդ արագությամբ։ Ինչ կարող են տալ մեզ միտոքոնդրիալ ԴՆԹ-ի և Y քրոմոսոմի ուսումնասիրությունները։ Ընդհանրապես միտոքոնդրիալ ԴՆԹ-ն և Y քրոմոսոմը առանձնահատուկ են նրանով, որ նրանք փոխանցվում են մեկ նախնու միջոցով։ Y քրոմոսոմը փոխանցվում է միայն հորից որդուն, այսինքն հայրական գծով է միայն փոխանցվում, իսկ միտոքոնդրիալ DNA-ը կամ միտոքոնդրիալ ԴՆԹ-ն փոխանցվում է միայն կանանց միջոցով, այսինքն մորից երեխաներին և փոխանցվում է կանանց գծով, մայրական գծով ավելի ճիշտ։ Եվ այսպիսով ուսումնասիրելով տարբեր մարդկանց, մենք կարող ենք տեսնել, թե նրանց մայրական կամ հայրական գծերը ինչպիսին են եղել հետ գնալով ժամանակի ընթացքում սերնդեսերունդ։ Աուտոսոմալ ԴՆԹ-ները, այսինքն ԴՆԹ-ի մյուս հատվածները, այսինքն 22 զույգ աուտոսոմային քրոմոսոմները փոխանցվում են ավելի խառնված ձևով։ Ընդհանրապես ինչպես եմ ես կատարում հետազոտությունները։ Ես սեկվենավորում եմ ԴՆԹ-ն, այնուհետև ԴՆԹ-ն դասավորում եմ ըստ նրանց պոզիցիաների և տալիս եմ ինչ-որ մի ծրագրի, որտեղ կարող եմ ես մոդելավորել, թե ինչպես է ընթացել այդ խմբերի էվոլյուցիոն պատմությունը և այդ վերլուծությունը կատարվում է համակարգչային սերվերների վրա, քանի որ դա շատ դժվար և երկարաձիգ գործընթաց է և պերսոնալ կոմպյուտերները շատ երկար կվերլուծեին դա։ Դա համար շատ նպատակահարմար է այն վերլուծել համակարգչային սերվերների վրա։ Այնուհետև այդ վերլուծությունը մեզ տալիս է տոհմածառը, թե ինչպես են տարբեր նմուշներ, այսինքն տարբեր մարդիկ իրար առնչվում ըստ հայրական գծի։ Այստեղ տեսնում ենք մենք, որ այս տոհմածառի ծայրերին նմուշների անուններն են, և մենք կարող ենք ասել, թե երկու նմուշի ամենամոտ ընդհանուր նախնին ինչքան ժամանակ առաջ է ապրել։ Եվ տեսնում ենք, որ Y քրոմոսոմի J1 ճյուղի ամենամոտ ընդհանուր նախնին ապրել է 20,000 տարի առաջ։
մոտ 20,000 տարի առաջ։ Բացի այդ, կարող ենք ասել, թե այս նախնական պոպուլյացիան շատացել է, քչացել է, թե մնացել է հաստատուն ձևի։ Եվ կարող ենք համեմատել այդ շատացումն ու քչացումը այլ աղբյուրներից մեզ հայտնի իրադարձությունների հետ եւ կապել, օրինակ ասել, որ սա հնարավոր է, որ առնչություն ունենա այսինչ իրադարձության հետ։ Ընդհանրապես անապատոմիապես ժամանակակից մարդկանց ծագման գիտական երկու հիմնական տեսություն կա, որ գիտնականները միմյանց միջև վիճում են։ Առաջինը կոչվում է multi-regional կամ բազմառեգիոնային, մյուսը կոչվում է out of Africa։ Multi-regional տեսությունը ասում է, որ Աֆրիկայից դուրս է եկել Homo erectus-ը, այսինքն նախամարդկանցից ինչ-որ մեկը, մոտ 2 միլիոն տարի առաջ, այնուհետև տարածվել է աշխարհի բոլոր ծայրերում եւ աշխարհի տարբեր ծայրերում այնտեղ գտնվող Homo erectus-ից առաջացել են այժմ այնտեղ ապրող ժամանակակից մարդիկ։ Ի տարբերություն դրա, out of Africa տեսությունը ասում է, որ ժամանակակից մարդը առաջացել է միայն Աֆրիկայում ապրող Homo erectus-ից, այնուհետև տարածվելով աշխարհի բոլոր ծայրերում փոփոխել է այնտեղ գտնվող մարդկանց։ Այստեղ աջ կողմում մենք տեսնում ենք, թե ինչ կա մեզ մնացած Homo erectus-ից, ինչ հետքեր ենք մենք հայտնաբերել։ Միտոքոնդրիալ ԴՆԹ-ի ուսումնասիրությունները սկսվել են ամենավաղը։ 1987 թվականին հրապարակվեց հոդված այդ միտոքոնդրիալ ԴՆԹ-ի աշխարհագրական տարածվածության վերաբերյալ եւ պարզ դարձավ, որ միտոքոնդրիալ ԴՆԹ-ի ճյուղերի մեծ մասը գտնվում են Աֆրիկայում։ Ամենախորը ճյուղերը հատվում են Աֆրիկայում։ Եվ օրինակ այստեղ ձախ կողմում բաց կանաչ գունավորման հատվածում տեսնում ենք, որ այս ճյուղը գտնվում է միայն Աֆրիկայում։ Եվրասիայում ուրիշ տեղեր այս ճյուղի անդամներ ընդհանրապես չկա։ Նույնը եւ այս L1 ճյուղը, մյուսը այնքան, որ Եվրասիայում գտնվող բոլոր մարդիկ պատկանում են այստեղ գտնվող այս մուգ վարդագույն M կամ N ճյուղերի մեջ, պատկանում են միայն այս ճյուղերին։ Հետազոտությունները նաև ցույց տվեցին, որ միտոքոնդրիալ ԴՆԹ ընդհանուր նախնին, այսինքն աշխարհի բոլոր մարդկանց ընդհանուր նախամայրը, մայրական գծով, ապրել է մոտ 200,000 տարի առաջ։ Եվ այս արդյունքներից նաև կարող ենք եզրակացնել, որ Աֆրիկայից դուրս են եկել Եվրասիայի ապրող մարդկանց նախնիները 60-ից 80,000 տարվա ընթացքում։ Այստեղ աջ կողմում դուք տեսնում եք ավելի պատկերավոր, թե որ գիծը, որ աշխարհագրական հատվածից է գալիս։ Եվ էլի տեսնում ենք, որ այս ամենախորը գծերը դուրս են գալիս Աֆրիկայից։ Այսպիսով ավելի ամրապնդվեց մինչև այդ ձևակերպված the out of Africa theory-ն, որը այլ կերպ կոչվում է նաև the recent African origin of modern humans կամ the single origin hypothesis։ Այնուհետև միացան նաև Y քրոմոսոմի հետազոտությունները եւ Y քրոմոսոմի ֆիլոաշխարհագրությունը ցույց տվեց ճիշտ եւ ճիշտ նույն պատկերը, որ ամենախորը ճյուղավորումները դուրս են գալիս Աֆրիկայից, գտնվում են Աֆրիկայում։ Մի տարբերությամբ, որ Y քրոմոսոմի ընդհանուր նախնին, այսինքն աշխարհի ապրող
բոլոր մարդկանց ընդհանուր հայրական նախնին ապրել է ոչ թե 200,000 տարի առաջ, այլ 250,000 տարի առաջ։ Մյուս քրոմոսոմները, այսինքն աուտոսոմները, ունեն իրենց առանձնահատկությունը։ Այդ աուտոսոմները սեռական բջիջների առաջանալու ժամանակ անպայման իրար հետ խառնվում են։ Այսինքն տվյալ մարդու հորից եւ մորից եկած քրոմոսոմները, այդ քրոմոսոմային զույգերը միմյանց հետ խառնվում են։ Այս գործընթացը անվանվում է ռեկոմբինացիա։ Ահա նկարի վրա դուք տեսնում եք, որ երբ որ Y քրոմոսոմը պապիից անցել է հորը, այնուհետև որդուն, միտոքոնդրիալ ԴՆԹ-ն մորական տատից անցել է մորը եւ որդուն, մնացած քրոմոսոմները այս երկուական այս մեկ զույգի ամեն մեկի մոտ օրինակով տեսնում եք, որ նրանք օրինակ հորական պապի աուտոսոմները խառնվում են եւ նոր փոխանցվում են այստեղ։ Նույնը եւ հորական տատունը եւ մորական պապինը եւ մորական տատինը բոլորը խառնվում են, նոր փոխանցվում են ծնողներին, այնուհետև ծնողների մոտ եւս խառնվում է եւ որդու մոտ տեսնում եք, թե ինչքան խառնված են արդեն այս հատվածները։ Քանի որ քրոմոսոմները շատ երկար են, այս հատվածները իրականում դեռևս երկար են եւ մենք կարող ենք որոշ պատկերացում կազմել երկու սերունդ նախորդների գենետիկական ինֆորմացիայի մասին։ Բայց գնալով այս հատվածները փոքրանում են, այնքան, որ առայժմ գոյություն ունեցող մեթոդներով մենք 3000 տարուց ավելի հետ չենք կարողանում ուսումնասիրել այնպես, ինչպես ուսումնասիրում ենք օրինակ միտոքոնդրիալ ԴՆԹ-ն եւ Y քրոմոսոմը։ Դրա համար կան ավելի ուրիշ մեթոդներ, ավելի զգայուն եւ ավելի ճշգրիտ մեթոդներ։ Օրինակ, այս մեթոդով ուսումնասիրվում է մարդկանց տարբեր պոպուլյացիաների գենետիկ բազմազանությունը, թե քանի մուտացիա ունեն նրանք։ Եվ այստեղ տեսնում ենք, որ աֆրիկյան պոպուլյացիաները շատ ավելի բազմազան են, քան եվրոպական եւ ասիական եւ մերձավոր արևելյան պոպուլյացիաները։ Տվյալ ԴՆԹ-ի տվյալ գենոմների ուսումնասիրությունը այլ մեթոդներով եւս տվեց նման արդյունքներ։ Այստեղ տեսնում ենք A պանելի վրա Principal Component Analysis-ը, որի մասին ես խոսեցի, որը հայտնաբերում է ամենամեծ տարբերությունները, որը PC1-ն է, PC1-ը եւ երկրորդ ամենաշատ տարբերությունները PC2-ն։ Տեսնում ենք, որ PC1-ը տարբերակում է աֆրիկյան պոպուլյացիաները եվրասիական պոպուլյացիաներից։ Այլ ձևով կառուցված տոհմածառով տեսնում ենք, որ այս խորը գծերը գալիս են էլի Աֆրիկայից։ Եվ սա մեզ թույլ է տալիս ասել, որ աֆրիկյան խմբերը ավելի հին են։ Այստեղ դուք տեսնում եք այս նկարում մոդելավորումը այդ եզրակացության, այս վերևի քառակուսու մեջ գտնվում են աֆրիկական պոպուլյացիաները, տեսնում եք, որ նրանք շատ ավելի բազմագույն են։ Իսկ եվրասիական պոպուլյացիաները ունեն ընդամենը այստեղ երկու գույն։ Եվ սա կոչվում է founder event։ Երբ որ պատահականության սկզբունքով, երբ որ մեծ խմբից ինչ-որ մի փոքր խումբ անջատվում է, նա պատահականության սկզբունքով վերցնում է ինչ-որ ավելի փոքրաթիվ փոփոխություններ։ Հնագույն ԴՆԹ-ն այժմ եւս հնարավոր է լինում սեկվենավորել։ Այստեղ ձախ կողմի վրա տեսնում ենք
մարդկանց երկու տեսակների գանգատուփերը, նրանց տարբերությունները եւ նմանությունները, այս վերևում գտնվում է նեանդերթալյան մարդու գանգը, իսկ ներքևում ժամանակակից մարդու գանգը։ Տեսնում ենք, թե նրանք ինչ տարբեր են։ Եվ այսպես հնարավոր է հստակ ասել, որ գտնված գանգը պատկանում է ժամանակակից կամ նեանդերթալյան մարդուն։ Դա տեղի ունենում եւս տարբեր ոսկորների դեպքում, ատամների դեպքում եւս շատ հեշտ հնարավոր է լինում տարբերել։ Եվ 2010 թվականին Գրինը եւ համահեղինակները հրապարակեցին նեանդերթալյան ԴՆԹ-ի կառուցվածքի մասին հոդվածը։ Այդ ԴՆԹ-ն անջատվել էր այս 3 ոսկորներից, որոնք հայտնաբերվել են այս Վինդիա կոչվող քարանձավում։ Ինչ տվեց մեզ ԴՆԹ-ի ուսումնասիրությունը։ Այդ նեանդերթալյան ԴՆԹ-ի ուսումնասիրությունը, երբ որ համեմատում ենք ժամանակակից մարդկանց ԴՆԹ-ի հետ, մենք տեսնում ենք, որ ժամանակակից մարդիկ պարունակում են մոտ 2% նեանդերթալյան ԴՆԹ-ի խառնուրդ։ Եվ քանի որ բոլոր եվրասիական մարդիկ պարունակում են, աֆրիկացիները չեն պարունակում, ապա ամենայն հավանականությամբ այդ խառնումը տեղի ունեցել, երբ որ մարդիկ Աֆրիկայից 60-ից 65 հազար տարի առաջ դուրս են եկել Եվրասիա եւ տեղի ունեցել այդ խառնումը։ Ամենայն հավանականությամբ աշխարհագրորեն տեղի ունեցել Մերձավոր Արևելքում։ Այժմ գիտնականները հայտնաբերել են եւս մի տեսակի մարդու ԴՆԹ, որը այլապես մենք ոսկորներով չգիտենք նրա մասին։ Դա հայտնաբերվել է այն քարանձավներում, որտեղ հայտնաբերվել է նաև նեանդերթալյան ԴՆԹ-ի հատվածներ, բայց նեանդերթալյան մարդու ոսկորներ, բայց այդ դենիսովային ոսկորները շատ փոքր են եւ մենք չենք կարող նրանց ոսկորների ձևով նկարագրել։ Չնայած վերջերս Չինաստանում մի ստորին ծնոտի հատված է գտնվել, որը եւս ԴՆԹ-ն սեկվենավորվել է եւ ասում են, որ նա եւս պատկանում է դենիսովան մարդուն։ Բայց նա դեռևս շատ փոքր հատված է, որպեսզի նկարագրվի այդ տեսակը։ Այնուամենայնիվ գիտնականները կոչում են նրան դենիսովան։ Այս դենիսովան մարդը եւս խառնվել է ժամանակակից մարդկանց հետ, բայց արդեն Արևելյան Ասիայում, քանի որ միայն Արևելյան Ասիայի եւ Ավստրալիայի եւ Օկեանիայի բնակիչներն են, որ պարունակում են 1-ից մինչև 6% նայած պոպուլյացիա այդ դենիսովային ԴՆԹ-ի հետքեր։ Ընդհանրապես մարդկանց աֆրիկյան ծագումը ապացուցող կան եւս ուրիշ փաստեր, ԴՆԹ-ից տարբերվող, ոչ գենետիկական փաստեր։ Դրանցից է առաջինը այն, որ մարդկանց ամենամոտ կենսաբանական տեսակները եւս ապրում են Աֆրիկայում։ Մենք գիտենք, որ մարդկանց ամենամոտ կենսաբանական տեսակը շիմպանզեն է, այնուհետև գորիլան, եւ այստեղ տեսնում ենք նրանց տարածվածությունը, նրանք ապրում են Աֆրիկայում։ Երկրորդ փաստը այն է, որ այդ ընդհանուր նախնուց մինչև մարդը բոլոր մարդանման ոսկորները գտնվում են եւս Աֆրիկայից։ Միայն 2 միլիոն տարի առաջվանից սկսած Homo erectus-ից ենք մենք գտնում Աֆրիկայից դուրս։ Այսինքն մարդը այսպես թե այնպես առաջացել է Աֆրիկայում։ Ըստ ոսկրերի եւս։ Երրորդ փաստը այն է, որ ժամանակակից մարդու ոսկորները ամենահինը մենք գտել ենք Աֆրիկայից։ Այստեղ դուք տեսնում եք, որ ամենահինը 195,000 տարի առաջվա է եւ գտել ենք Եթովպիայից։ Երկրորդ ամենահինը 154-ից 160,000 տարի առաջվա է եւ գտել ենք Եթովպիայից, ինչպես
նաև երրորդը, որը գտել ենք հարավային Աֆրիկայից։ Իհարկե մենք գտել ենք նաև 90-ից 130 հազար տարի առաջվա ոսկրեր Լևանտից, որը գտնվում է այժմյան Իսրայելում, բայց հնեաբանները ասում են, որ այդ ժամանակ տվյալ հատվածը շատ ավելի նման է եղել Աֆրիկային, քան թե Եվրասիային։ Այնուհետև 90 հազար տարի առաջվանից հետո ունենք դատարկություն մինչև 45 հազար տարի առաջ։ Այդ 45 հազար տարի առաջվանից նոր սկսում ենք Եվրասիայի տարբեր հատվածներում գտնել ժամանակակից մարդու ոսկորներ։ Մենք գտնում ենք Եվրոպայից, գտնում ենք Կովկասից, գտնում ենք Սիբիրից, գտնում ենք Ավստրալիայից, գտնում ենք Չինաստանից և այլ տեղերից։ 45,000 բոլորը 45,000 տարի հետո, առաջվանից հետո։ Չորրորդ փաստարկը, որ մարդիկ ծագել են Աֆրիկայում, դա այն է, որ մարդը թողել է զարդեր ամենահինը ևս Աֆրիկայում։ Ահա այստեղ դուք տեսնում եք այդ զարդերը, դրանք խխունջներ են ծակված, որոնք նրանք ամենայն հավանականությամբ ինչ-որ թելի վրա կախել են և ուլունքի նման օգտագործել են կամ թևնոցի ինչ-որ ձևով, մենք հայտնաբերում ենք, որ ամենահինը գտնվում են Աֆրիկայում, 60-ից 80 հազար տարի առաջ։ Այստեղ տեսնում ենք C պանելում այս քարե գործիքը, որը ըստ գիտնականների կառուցվել է, ստեղծվել է կամ սարքվել է այնպիսի տեխնոլոգիայով, որը անպայման պահանջում էր բանական սիմվոլիկ մտածողություն։ D պանելում տեսնում ենք ինչ-որ զարդեր, զարդանախշեր, որը ևս պահանջում էր սիմվոլիկ մտածողություն։ Հինգերորդ փաստարկը, որ մարդիկ առաջացել են Աֆրիկայում, դա գալիս է լեզվաբանությունից։ Մայրենի լեզվի ֆոնեմների բազմազանությունը նվազում է Աֆրիկայից հեռանալու զուգընթաց։ Մենք գիտենք, որ լեզուն շատ արագ փոփոխվում է, ավելի արագ, քան ԴՆԹ-ն, այդուհանդերձ լեզուն պարունակում է մի որոշակի հատված, որը ավելի դժվար է փոփոխվում։ Դրանք ֆոնեմներ են կոչվում կամ հնչյունները։ Տվյալ լեզուն քանի տարբեր հնչյուն ունի։ Եվ այս աջ կողմի վրա տեսնում ենք, որ ինչքան հեռանում ենք Աֆրիկայից, այդ բազմազանությունը գնալով նվազում է։ Մարդու էվոլյուցիոն պատմության ուսումնասիրությունը ինքնին շատ հետաքրքիր է։ Հետաքրքիր է իմանալ ինչպես են մարդիկ ծագել, որտեղ են ծագել, ուր են գնացել, ոնց են գնացել, ոնց են ապրել, բայց դա այդուհանդերձ ինքնանպատակ չէ։ Մարդու էվոլյուցիոն պատմությունը իմանալով մենք կարող ենք ուսումնասիրել հիվանդությունները։ Ահա այստեղ դուք տեսնում եք կյանքի ծագումից մինչև մարդու առաջացման այդ հատվածը և վերևի մասում գրված են, թե այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել տարբեր ժամանակահատվածներում, իսկ ներքևում, թե ինչ է կապված այդ իրադարձության տեղի ունենալուց հետո։ Այստեղ օրինակ տեսնում ենք, որ տարբեր գենետիկական հիվանդություններ հնարավոր է, որ առաջացած լինեին այն ժամանակ, երբ որ մարդիկ դուրս եկան Աֆրիկայից, քանի որ նրանք փոքրաթիվ էին, նրանց մոտ եղել է մոտ ամուսնություններ և այդ մոտ ամուսնությունների հետևանքով հիվանդագին մուտացիաները ավելի մեծ հավանականություն են ունեցել տարածվելու։ Այնուհետև, երբ որ նրանք խառնվել են նեանդերթալցիների հետ, նրանց մոտ այդ 2%-ը նեանդերթալյան ԴՆԹ-ի պայմանավորում է ալերգիաներ, պայմանավորում է նաև շատ նևրոհոգեկան հիվանդություններ։ Եվ այսպես շարունակ, երբ որ
մարդիկ նեոլիթի ժամանակաշրջանից հետո սկսեցին շատանալ, երբ որ արդեն ընտելացրել էին կենդանիներ, ընտելացրել էին բույսեր, մարդկանց քանակը շատանում էր, այդ դեպքում նրանք ավելի շատ էին իրար հետ շփվում եւ այդ շփման հետևանքով վարակները ավելի շատ էին տարածվում։ Այսպիսով վերականգնելով պոպուլյացիաների գենետիկական պատմությունը, դեմոգրաֆիկ պատմությունը, մենք կարող ենք ուսումնասիրել հիվանդությունները ավելի լավ։ Այստեղ օրինակ այդ A պանելում տեսնում ենք այդ out of Africa event-ի հետևանքով, երբ որ հիվանդագին մուտացիաները ավելի շատ են սկսել տարածվել։ Եվ այստեղ մենք կարող ենք դա ուսումնասիրելով այդ գենետիկական ծագումնաբանությունը։ Այստեղ D պանելում ցույց է տալիս, որ քանի որ աֆրիկյան մարդիկ եւ եվրոպացիները իրարից շատ բաժանվել են երկար ժամանակ, նրանց մոտ առաջացել են իրենց փոփոխությունները, այնուհետև սև ամերիկացիների մոտ, աֆրիկացի ամերիկացիների մոտ, երբ որ խառնումը տեղի ունեցել, մենք շատ հեշտ կարող ենք ասել, թե DNT-ի որ կտորը, որ պոպուլյացիայից է գալիս, եւ այսպեսով կարող ենք ավելի փոքրացնել DNT-ի այն հատվածները, որոնք պայմանավորվում են այդ ինչ-որ հիվանդություններ, որը տարածված է կամ ավելի շատ աֆրիկացի ամերիկացիների մոտ, կամ ավելի շատ եվրոպացի ամերիկացիների մոտ։ Շնորհակալություն ուշադրության համար։